Այսօր Արարատ 73 ֆուտբոլային թիմը գտնվում է Ագարակ գյուղում եւ մենք շատ ուրախ ենք, որ այսօր գտնվում ենք այս Ագարակի գյուղում։ Մեր հուշարձանի առջև, որը կառուցել է շատ մեծ բարերար այս համագյուղացի Հրաչյա Պողոսյանը։ Մենք շնորհակալ ենք Հրաչյա Պողոսյանին, որ այսպիսի մի հատ մեծ նվիրատվություն արել Արարատ 73-ի հիշատակ մեզ։ Շնորհակալություն Ագարակ գյուղի բոլոր մարդկանց եւ երեխաներին եւ դպրոցականներին եւ այն անձնավորություններին, որոնք այսօր մեր հետ են։ Շնորհակալություն մեր երկրպագուներից, անչափ շնորհակալություն։ Երիտասարդների հետ ինչ կասեք, հուսով մեր սերնդապետությունը։ Սա կառուցվել է միայն Արարատ 73-ին ճիշտ է հիշելու համար, բայց մատաղ սերունդը, որոնք որ այսօր այստեղ են, կնայեն եւ իրենք էլ վաղը իմ կարծիքով կցկտեմ, որ դառնան լավագույն սպորտսմեններ, լավագույն ֆուտբոլիստներ։ Հուսով որ լավ կադրեր կլինեն ապագա, նկատելի է։ Ընդհանրապես Հայաստանում շատ լավ կադրեր կան, շատ լավ։ Ես սա ոչ թե ասում եմ, բայց ուղղակի դրանց պետք է ավելի ճիշտ ուշադրություն դարձնել, ավելի ճիշտ նայել այդ երեխաներին։ Ես կամ բան Արաբատ Ենիկ Մխիթարյանը, անպայման Ենիկ կան, մենք տաղանդավոր ֆուտբոլային երկիր ենք, մենք ֆուտբոլային երկիր ենք։